Բարև ձեզ։ Առաջին հերթին ինչ ունի գսելիք մեր ագենտուրներուն Արցախ Roots Investment ընկերության մասին, ինչ նպատակով գազմած եք սա։ Արցախ Roots Investments-ը investment-ը գազմվեցավ շուրջ 8 ամիսներ առաջ։ Գիբրոսի մեջ արցանակրված ընկերությունն է, որուն հիմնական նպատակը Արցախի քաշաթաղ շրջանի մեջ տնտեսական դնդեսության զարգդալ է, աշխուժություն ստեղծել է։ Հիմնականը այդ է, բայց իր մեջ ունի անշուշտ բազմաթիվ այլ նպատակներ, որը ժամանակի ընթացքին, եթե կորզացրելի լինի, բավարարում են։ Արցախ Roots Investment-ը կամ Արի ընկերությունը ինչպես կհամագարկի իր աշխատանքները, ինչպես կհասցնի իր փոխադվությունը արցախցիներուն։ Հա։ Ուրեմն ընկերությունը պայմանագրությունը ստորագրած է, երագողմանի պայմանագրությունը Արցախի Agrofund կոչված microfinance հաստատության հետ, որը կպատկանի Արցախի պետության։ Երրորդ կողմը պայմանագրության Արցախի պետությունն է։ Արի ընկերությունը փոխադու կողմն է, Agrofund-ը փոխարու կողմն է, իսկ պետությունը երաշխավորն է։ Այո, շատ լավ։ Ուրեմն գումարները 100,000 գդրվածքներով բարբերաբար գուղարկենք Արցախ, Agrofund-ը կընդունի այդ գումարները եւ կծրվի գյուղացիներուն անոնց գադարված թիմումներու, ստացված թիմումներու համար։ Ըստ իրենց հայացողության։ Ընդհանրապես իրենց հայացողության, բայց արի գնգերությունը ամբողջական լիազորություն ունի այդ ցանգերու մեջ ընելու կամ մերժելու գարկը թիմումնակրեր, եւ նաեւ իրավունք ունի գումարները դալե վերջ ամբողջական հսկողություն կատարելու, մոնիթորինգ կատարելու, որը կկատարի արդեն, օրինակ առաջին գդրվածքը, որը ուղարկված էր հուլիս 2010-ին, սեպտեմբեր, անոր հաջորդեց սեպտեմբեր 2010-ին, այստեղ են երիտասարդներու խմբակի այցելությունը այդ մոնիթորինգը կատարելու համար, եւ ստացան ամբողջական քուացիչ արդյունքներ։ Շատ լավ, նախքան խոսիլ ընտածիկ շապտովան ընտածքին հոս Լիբանանի մեջ, Բեյրութի մեջ կատարված քննարկումներն ու խորհրդակցություններուն, ինչ ունիք ասելիք Արիի Agrofund-ի եւ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության Գարավարության միջև այս երագոմ կորզակցության մասին, ինչ հիմերու վրա դրված է փոխադարձ վստահություն է, թե ոչ զուտ pedagogan վարչական դնորինման արդյունք է։ Անշուշտ սկսած է փոխադարձ վստահություն է, բայց հետ այդ մենք ամեն ջիկ իկոստրադենք, որբեզի ադիգա ամրաբնթվի հստակ պայմանագրումը, որը ենթակա է Գիբրոսի օրենքներուն եւ Գիբրոսի օրենսդրական դաշտին։ Մենք ոչ մի դարագարձություն երեք կողմերու միջև չենք նախադեսել, բայց հագարակ բարակային, եթե ադիգա ալլա աբակային, ապա ուրեմն ադիգա ենթակա է Գիբրական arbitration օրենքին։ Այո, ինչու ընդդրած է Գիբրոսը։ Գիտեք, բավական բրբդումներ ենք, թե ուր գայացնենք այս ընկերությունը։ Հավանական դարբերակներ են մեկը Լիբանանի օֆշոր թրություններ, բայց նկատի ունենալով, որ այս ընկերությունը կգարձենք ժամանակի ընթացքում մի ընդլայնի ծավալի եւ հասնի Եվրոպա եւ Ամերիկա, ապա ուրեմն ճուզեցինք այդ օֆշոր բիդագը ունենալ իր ճակատին, որովհետեւ օֆշոր ընդհանրապես արևմուտքի մեջ կընկալվի իբր այսպես մանի լոնդրինգի կամ հարգերեն խուսափելու գարույց։ Միշտ Գիբրոսի մեջ այսիկա բավական այսպես հաստատված գարույց մնե, որ կոչվի Cyprus International Company։ Շատ լավ։ Ընտածիկ շապտուվան ընտածքին երեք շապտի են մինչև Ուրպատ, Լեռնային Ղարաբաղի Հանրապետության վարչապետ Արայի Քարությունյան, ինչպես նաև Agrofund-ի դնորեն Վահրամ Բաղդասարյան եւ այլ պատասխանատուներ Լիբանան այցելեցին ծեր հրավերով եւ քննարկումներ եւ խորհրդակցություններ ունեցան հատկապես Լիբանանահայ գործարար շրջանակներու հետ։ Այո։ Ինչ փոխանցվեցավ գործարարներուն, ինչ երաշխավորություններ դրվեցան եւ ինչ եղան այս խորհրդակցություններուն արդյունքները։ Շատ լավ, քիչ մտլայնեմ հավանաբար, վարչապետը ունեցավ այստեղ 4 աշխատանքային օրեր, որոնք երկուքը հատկացուց քաղուտի ծանոթացման եւ հանդիպումներուն, իսկ մյուս երկու օրերը ամբողջովին հատկացված էր գործարարներու հետ հանդիպումներուն։ Երկու օրվա վրա ունեցանք օր 3 յուրաքանչյուր օր 3 հանդիպում, յուրաքանչյուր հանդիպում քրեթե 2-ական ժամ, որու ընթացքին վարչապետը լայն ժամանակ հատկացուց բացադրելու համար Արցախի հիմնահարցը, բացադրելու համար, թե ինչ ադոր կարևորությունը, եւ պետք է ասել այստեղ փակագիծը փանամսելու համար, որ այդ
այս աշխատանքի դաստիարակչական երեսը շատ կարևոր էր։ Այո։ Որովհետև այդ հավաքված բիզնեսմեններու 1% անշուշտ ծանոթ էր Արցախի հիմնահարցին, բայց գար նաև խմբակը, որ հարևանցի ծանոթություն ուներ, եւ այսի առիթ մի եղա, որ մոդեն եւ ուղագի վարչապետի մահկամանք ունեցող անձի մգողմե այդ դերեկանությունները դրվին։ Հիմա վարչապետը խոսեցավ քաշաթաղի ընձայած ռազմավարական կարևորության, քաշաթաղը այդ շրջանն է, այդ լայն շրջանն է, որ գտնվում է Լաչինի անցքը։ Լաչինի անցքին ավելի է, ուրեմն իր մեջ կներառի այդ տարածքը, որ գսկսի Սևանի արևելյան ափերն, մինչև Արաքսի ափերը, որ շուրջ 3500 կիլոմետր տարածք ունի։ Այս շրջանը շատ կարևոր ռազմավարական թերմ ունի շրջանի մեջ, այսինքն պետք է ասել թումբ մնե թրքական փանթուրանիս քաղաքականության ուրեմն գարձեմ ներգաները ըմփոշնեցին այդ աշխարհական թիրքի եւ ռազմավարական կարևորության խնդիրը։ Արավել խոսեցա, որ այդ շրջանը, որ ժամանակին բադմագան Արցախն եղար, դաշտային Արցախը, սովետական Ադրբեջանի օրերու ընթացքին ամբողջովին հայատապվեցավ, ինչպես ճակատագիրները Նախիջևանի։ Եվ այդտեղ վարչապետը մանրամասն բադմեց հուշագոթողներ, եկեղեցիներ եւ այլ կարևոր բադմագան գոթողներու մասին, որ դագավին կգտնվին այնտեղ հագարակ Ադրբեջանի վարած այդ մակրոկոսմիկ քաղաքականությանը, այդ կարևորությունը ըմփոշնելը վերջ կարծեմ քորձարարները ամբողջովին այլ մոտեցում ունեցան այս նախաձեռնության։ Բարոն Ալեքսանդրյան, չմոռնակ ձեր խոսքը, բայց այս դերեկություններն իդք գխորիկ, որ քորձարաններում մոտ որոշ մտավախություններ ալ ձակեցան, որ որքան անոբահովություն կա այդ շրջանի մեջ եւ այլն։ Գիտեք, այդիկա ճիշտ է, արձարձված հարցերն մեկներ քորձարարներու գողմե, բայց գրգին բարոն վարչապետը շատ լայն ժամանակ հատկացուց մանրամասնելու համար ավելի ռազմական զինվորական խնդիրներու որոշ տվյալներ։ Ըստ վարչապետին եւ գազեմ իր թեզը շատ համոզիչ էր, որ պատերազմը արդեն ավարտված է, Արցախը հաղթած է պատերազմը, այդ վիճակը չի կարելի շրջել։ Լավ, այս խոսակցություններն իդք, դուք ինչպես կգնահատեք Լիբանանահայ քորձարարներուն հագաստեցությունը։ Ես գարձեմ ընդհանրապես հագաստեցությունը շատ տրական էր։ Այդիկա ցուցաբերեցին արդեն Միչայլ ասեմ, որ մենք հրավեր ուղարկած էինք, ավելի ճիշտ վարչապետի անձնական հրավերներ ուղարկած էր 140 կորձարարներու։ Այդ 140-ը 20-ը շատ տանավոր բաժաններուն էին, երկրեն դուրս էին, ուրեմն 120-ը ստացան իրենց հրավերները, ունեցան շուրջ 90 կորձարարի ներկայություն, որ բավական կարևոր դոգոս կներկայացնեն։ Եվ անոնց մեջ շուրջ 80-ը արդեն գամ քրավոր, գամ պերանացի ընդառաջեցին մաս կազմելու արի ընկերության։ Շատ լավ։ Ուրեմն այս խոսակցությունները ի՞նչ, պարոն Ալեքսանդրյան, վստահ որ լավատես եք, որ արի ընկերությունը իր տրամակլուխը եւ իր ձիրը միտ ընդարձակ է եւ արդեն ընդարձակելու միջոցի մեջ կտա։ Անգասկաց, ուրեմն արդեն երբ այդ փոքր խմբակը 16 հոգինոց, ավելի ճիշտ 15 երիկ մարդ եւ 1 գին քորձարարները կփաղանար, քոյացուցային 330,000 դոլարի գումարը, ադիգա 200 արդեն ուղարկված է, երրորդ 100,000 արդեն պիտի ուղարկվի երկու շաբաթեն։ Այդ գումարը գծարայի շուրջ 700 ընտանիքներու օժանդակություն դալ, օժանդակություն չէ, ավելի շուտ փոխադրություն դալու համար, ասի շատ հստակ լավ որ։ Իսկ հիմա, իսկ այս նոր գումարներով մենք պիտի գարենանք հասնել շուրջ 500 այլ ընտանիքներու, որ շշապելի որ մեծ իրակորդ։ Մեծ իրակորդ։ Այսինքն հավանաբար այս գումարներով մենք հասած կլանք քաշաթաղի մեջ առաջում սփնակվող բնակչության 1/3-ին։ 1/3-ին գրնակ փոխադրություններ դան, որպես իրենց գենսամագարտակը բարձրացնելու աշխատանքներ ուծելու։ Այսինքն, այս գենսամագարտակը բարձրացնելու ամենաչական հաջորդական քայլը այն է, որ մարդիկ պիտի հաստատվին այնտեղ, այսինքն յեղողները ավելի արմատ լինեն դեն, հավանաբար ուրիշներալ քաչալերվին քալու, եւ գուսանք այդ ցեվով մենք նվաստած լանք վերապնակեցման աշխատանքին եւ նոր թափ առնել այդ աշխատանքը։ Այո, արինգերության հիմնական նպատակն է անել քաշաթաղի եւ ռազմավարական մեծ նշանակություն ունեցող մի շրջանը մեջ
մեջ հաստատել հայ բնակչությունը։ Շնորհակալություն բիդի հայտնեմ ձեզի Դիար Մասիս Ալեքսանդրյան, Արցախ Roots Investments ընկերության հոգեբարձու խորհրդի անդամ։ Շնորհակալություն ձեզի։